Եթերում վերածնունդն է, բաժանորդագրվեք իմ YouTube-յան ալիքին, եթե գաղափարապես աջակցում եք ինձ, ապա ըստ հնարավորության աջակցեք նաև նյութապես Patreon-ի միջոցով, որպեսզի ես կարողանամ շարունակել իմ գործունեությունը։ Առաջին անգամ է, որ պետք է անդրադառնամ արևմտահայ բանաստեղծի։ Մի երկու բառով ասեմ, թե ինչու մինչ այս չեմ խոսել արևմտահայ բանաստեղծների մասին։ Նախ ասեմ, անհնար է չսիրել արևմտահայ գրականությունը, մասնավորապես պոեզիան, քանզի պատկերները հիասքանչ են, ասելիքով լի, նուրբ, քնքուշ, ոգեղեն, ազդեցիկ, լուսավորյալ։ Մի խոսքով, գործ ունենք անչափելի մեծ մի երևույթի հետ, թեպետ շատ դեպքերում հասկանալի պատճառներով տխուր, ողբալի, տառապանքի ապրումներով ու տեսարաններով հարուստ։ Ինչու չեմ անդրադարձել մինչ այս, պարզ պատճառով, քանի որ արևմտահայերեն կարդում եմ, ինչպես կկարդամ, ասենք, արևելահայերեն մի ստեղծագործություն։ Զուտ ասմունքի տեսանկյունից ճիշտ չէ այդ մոտեցումը, բայց քանի որ ես ասմունքող չեմ, հուսամ կներվի այդ բացը։ Տարբերությունն ընդամենը որոշ տարերի հնչողության մասին է։ Կարծում եմ, այդպես մեր ժամանակի մարդուն ավելի հասկանալի կլինի լեզուն։ Դեռևս տարիներ առաջ կարծիք էի հայտնել, որ պետք է դպրոցներում դասավանդվի արևմտահայերեն, որպեսի խորտ չլինի մեզ համար։ Կարելի էր թեկուզ 1 տարի սովորեցնել երեխաներին, քանի որ մեծ հաշվով նույն լեզուն է, նույն հայերենը եւ ոչ մի բարդ բան չկա։ Ցավոք սրտի ոչ 3, ոչ այսօր, ոչ էլ թերևս ապագայում արևմտահայերեն չի դասավանդվի դպրոցներում, իսկ դա նշանակում է կկորչեն նաև այնպիսի հանճարներ, ինչպիսիք են Սիամանթոն, Դանիել Վարուժանը, Միսակ Մեծարենցը, Դուրյանը, Զոհրապը, Պարոնյանը եւ այլն։ Ցավոք սրտի սա է իրականությունը, իսկ ժամանակն անողոք է։ Ժամանակը չի ներում դանդաղկոտներին, դանդաղամիտներին, անցյալից դասեր չսերտողներին, մի խոսքով ավազի վրա իրենց տունը կառուցողներին։ Սիամանթոն արևմտահայ գրականության հսկաներից է, ազատ ոտանավորի աստվածը, մեր վիրավոր ոգու բժիշկը, ով իր եղեգնափայլ գրչով փորձում էր ոտքի հանել մեր ժողովրդի լավագույն զավակներին, կերտել հերոսական կերպարներ, որոնց պետք է նմանվեր հայ մարդը, եւ թոթափեր դարեր շարունակ սեփական հայրենիքում ճորտիպես ապրելու նվաստ կարգավիճակ։ Ինչ կարող էր տալ բանաստեղծը հայ քաջերին, ռազմիկներին, ֆիդայիններին, ովքեր չէին համակերպվել եւ պայքարում էին բռնակալության դեմ եւ ապրում էին անկախ Հայաստանի երազը սրտում պահած։ Այս հարցի պատասխանը բանաստեղծը տալիս է ես երկելով կուզեմ մեռնել ստեղծագործության մեջ, որի հերոսը ըմբոստը քաջը բանաստեղծից երկ է խնդրում։ Քու երկերետ երկ մտուր ինձ, երկմը, ես երկելով կուզեմ մեռնել։ Իդեպ նա, ով պատրաստ է մահվան, ավելի շատ հնարավորություն ունի ապրելու, քան նա, ով պատերազմի ժամանակ մտածում է ապրելու մասին։ Այս մասին հրաշալի ձևակերպումներ է տվել ռազմական տեսաբան եւ մտածող Սուն Ցզին, ասելով. «Մարտադաշտը տեղ է, որտեղ դիակներ են թողնում։ Երբ մարտնչելիս մահն անխուսափելի են համարում, ողջ են մնում։ Երբ երջանկություն են համարում կյանքը, մեռնում են»։ Կամ «Քաջությունը հակառակորդի դիմաց ճակատ առ ճակատ կանգնելիս ապրելու մասին չմտածելն է»։ Հայկական ասացվածքն էլ ասում է. «Գնդակը վախենում է քաջից»։ Սրանք հոգեբանական քննություն անցած մտքեր են, որոնք պետք է հիշել։ Պասումիս եւ հույսիս քաղցրությանը հետ մինակ էի այդ իրիկուն։ Եվ փրկության ու տարապանքի նժարովը հայրենիքին բախտը կկշրեի։ Երբ հերակա տանս դուրը գիշերվան սարսափին մեջ են, ուժգնապես բախեցին։ Եվ ժպտուն ընկեր մներս մտավ, շքեղորեն գեղեցիկ, եղբայրադեմ եւ ահավոր։ Երիտասարդ էր, աչվներուն կայծը երկնքի աստղերեն էր, որ կծորեր, եւ հասակին ձևերը մարմարներու զորություններեն էր կերտված։ Մտածումը մարդկային արդարության էջերեն հստակորեն ճահավարյալ, ճակտին վրա իրենց ցավի եւ բարության ծաղկներն ունեին։ Մտերմաբար քովքովի հայրենիքին տարապանքեն կխոսեինք,
Իր ծանրախող գլուխը սկավոր կիսաստվածիմը արյունոտ սրտին կնմաներ։ Նայվածքները նայվածքներուս մեջ նույն ճակատագրին խորհրդանիշը փնտրեցին։ Եվ մեր տրտում ժպիտները հոգի է հոգի մեղմորեն ճառագայթվեցան։ Ժամերով լրին էր, լրին էի, հիշատակի հեծեցանքներ մեր աչքերը թրչեցին, և լամբարիս կապույտ լույսը սեղանիս վրան այլևս արյուններու նման վար կթորար։ Տժգունեցա ես, ինչպես երազմը, որ առավոտին երևում են կանհետի, բայց ինք հերոսատիպ և հպարտ ձերքս ձերքին մեջ ոտքի ինձ եսավ։ Այս իրիկուն հավատքի և հրաժեշտի իրիկունս է, ընկեր, երիվարս թամբած եմ արդեն, և կյանքի ու կռիվի տենդեն դուրի տարչևը կվրնջե։ Եվ տես, հասակես վար անբից սուրս մերկ է, մերկությամբը գեր մարդկային վճիռներուն, ճակատդ շրթունքիս մոտեցուր, հավատքի և հրաժեշտի իրիկունս է, ընկեր, և դուն սա մաքրապայլ թերթերուտ վրան ցեղին ցավը և ցեղին ուժը բանաստեղծե, ապագա սերունդներուն և մեր անցյալին տխրության նի նվեր։ Ես որբ մնեմ և ըմբոստմը, մնաս բարյավ, կորուսյալներս փնտրելու կերթամ, քու երկերետ երկ մտուր ինձ, երկ մը, ես երկելով կուզեմ մեռնել։